Պատմության մեջ ամենաշատ երգերը գրվել են սիրո թեմայով, ամենաշատ գրական գործերը հենց սիրային պատմություններով եւ ինչպես կարող ենք ենթադրել, ամենաշատ ֆիլմերը նկարահանվել են հենց սիրո թեմայով։ Սիրո թեման այն թեման է, որը երբեք չի ձանձրացնում եւ կարծես թե անսպառ է, բայց այդ ամենից դուրս նաեւ իրական կյանքում են լինում սիրային հետաքրքիր պատմություններ, որոնք մեկը մեկից շատ տարբեր են։ Դրա համար է ստեղծվել է հենց մեր շոուն, որը կոչվում է 3 ավելորդները, եւ մենք այսօր կտեսնենք, թե ով կգտնի իր սիրուն եւ գուցե կարող է ստեղծել մեծ գեղեցիկ ընտանիք։ Յուրաքանչյուր էպիզոդի ընթացքում մեզ միանում է 3-րդ ավելորդը, ով կօգնի հյուրերին հարցախեղ տանել։ Իկա, Բրավ, ձեզ շատ սիրուն եք, բայց կներեք գողանամ էդ արդեն։ Մենք սիրով փոխանցում ենք այս Գեղեցիկ ֆորշիկները սա նոր են, հա։ Այո։ Ներևած։ Կյանքումս առաջ անգամ սև երկար նասկ եմ ագեն նույնիսկ։ Ռով շատ լավ տեսք ունես։ Մերսի շատ։ Եվ լավ բուրում ես։ Վեր տեսքան։ Ռաֆո։ Այո։ Քեզ մի քանի հարց պետք է տանք, որ պետք է դու պատասխանես եւ մենք հասկանանք քո կյանքում ինչ ռեդ ֆլագեր կան արդյոք եւ դու ինչ պետք է անի քո դիմացին է եւ դու հասկանաս, որ դա քո համար ռեդ ֆլագ է ու գնաս դեյթից։ Դա արդեն հարցն էր։ Այո։ Քեզ տենեմ շփոթվում եմ, Ռաֆ։ Իրականում հիմա կասեմ շատ ստանդարտ բան, բայց այդքան շատ red flag-եր չեն, ինչքան եթե ինչ-որ հետաքրքրություններ չհամապատասխանեն իրար։ Օրինակ, չգիտեմ, չկարողանանք ֆիլմերից խոսանք միասին։ Եթե ինքը ֆիլմեր չի նայում, վերջ, այդտեղ ինչ-որ մի բան փակվեց իմ համար։ Բայց առաջին ժամադրությանը ըստ քեզ հնարավոր է այդ հասկանալ։ Հա, ես հենց նստում եմ, ասում եմ, բարև, ինչ կինոներ ես սիրում։ Ես եմ red flag։ Ռաֆ, իսկ քո կյանքում կա պետք է ասես, բոլորին հարցնում եմ։ 3 celebrity crush շոու բիզնեսում, համ հայկական, համ արտասահմանյան։ 3 հատ այնտեղից ասեմ, 3 հատ ստեղ։ Ոնց ուզում ես։ Ոնց երթուկ ուզում ես։ Իմ համար մեկ celebrity crush-ը այդ Miley Cyrus-ն է, ես փոքրուց իրան սիրում եմ, իրար հետ ենք մեծացել, փոքրուց սիրում եմ, մորքուրիս աղջիկն է։ Miley Cyrus, այսինքն սիրում ես այս դերսկի աղջիկների։ Դե Հաննա Մոնտանան դերսկի է։ Այդ վաղ Հաննա Մոնտանան ինքը համեստ Տեխասից գյուղացի աղջիկ էր, դերսկի չէր, հիմա է դերսկի դարել, բայց դե դա արդեն եթե ամուսնացած ենք, ես օքեյ կտամ, դե իրար հետ հասունացել ենք, հա, կընդունեին հենց ոնց կա։ Լավ, երկրորդ celebrity crush։ Երկրորդ celebrity crush-ը, եկեք հայերից կասեմ, ճիշտ է, նույն տարիքային կատեգորիաներում չենք, բայց ինձ թվում է ինձ շատ հետաքրքիր կլիներ Նազենի Հովհաննիսյանի հետ ապրելը։ Ապրելը։ Այո։ Այսինքն դե crush-ի հետ ուզում ես ապրես, չէ՞։ Ընտանիք կազմես։ Մենք մտածում ենք դեյթի գնալու մակարդակով, բայց հա, դե ես արդեն Հովհաննիսյանը համ որպես գեղեցիկ գուհի, բայց իմ համար red flag-ա այն, որ ինքը ինձանից շատ խելացի է։ Օ, Ռով, Ու ես կորցրատիպային խեղճանամ։ բան ասեցիր, բայց դու կարող ես իր հետ աճել, սովորել Իսկ եթե իրանից։ չեմ ուզում։ Կարիցվա Նազենինը դեմ կլինի Ռաֆոին աճացնի։ Եթե չեմ ուզում, դա է խնդիրը։ Հա, Չգիտեմ, Նազեն Հովհաննիսյանը եթե դիտեք ես հաղորդումը գրեք պատրաստ եք Ռաֆոյի հետ աճելու։ Աճացնենք։ Չէ, կորցրատիպային է, որ Շաբաթը մի անգամ ջրեք։ Որ չստացվի տղամարդիկ, օրինակ այդպեսի կարծրատիպ կա, որ վախենում են իրենցից խելացի, իրենցից կայացած եւ ավելի Այդ դու արդեն ավելացրեցի, ես ուղղակի խելացի հետեի։ Այսինքն քեզ անհանգստացնում է թե աղջիկը քեզանից խելացի Հա, լինի։ որովհետեւ իրան կարա հետաքրքիր չնի ինձ հետ։ Դա ինքնովստահությամբ ինչ-որ բան է։ Ռով քեզ շատ եմ Պիտակների իր մոտ, ինքնաբաժանում պիտակները կներեք։ Ինքնավստահություն չի, ես ունեմ գիտելիքների այս բազան ունեմ։ Ու ես սրանից ավել չեմ ուզում, այդ չի նշանակում չեմ ուզում սովորեմ կամ ես հիմար եմ։ Բայց Նազենի Հովհաննիսյան օրինակով ինքը ունի այս բազան։ Ես չեմ ուզի մրցեմ իր հետ։ Բայց ով ասել որ պետք է մրցել։ Հարց տա, չգիտեմ, Բենքսից։ Ինչ իմանամ այդ փողոցային նկարիչին ես։ Ռավ։ Գիտես, ես չգիտեմ։ Ես ինչ գիտեի այդ օրինակ բերեցի։ Ինձ զուտ հետաքրքիր է թե ինձ այդ հարցը միշտ անհանգստացրել է թե կա այդ խնդիրը եւ ես ուզում հասկանամ ինչու՞մն է դա։ Նայ, խնդիրը եւի այնա, որ հա, վախենում են տղամարդիկ ավելի խելացի կանանցից, բայց կարան աճեն, այսինքն հասնեն այդ մակարդակի։ Իմ պարագայում ես չեմ ուզում։ Okay։ Էդա, այսինքն չեմ ուզում սովորել եմ այսքան մի հատ հիմա 30-ում նորից սովորեմ որ Բայց եթե աղջիկը քեզանից պակաս խելացի լինի, դա օքեյ է, թե նույն խնդիր։ Էական չի։ Ֆիլմեր իմանա։ Իսկ երրորդը, celebrity երրորդը։ Բա, երրորդն է կար։
ինչ-որ Միրանց արկ։ Չէ։ Իմ Ռաֆայել Դանոր քրաշը։ Մենք մտածում ենք երեքով միասին կապրենք, հուսանք։ Երկիրը փուճուրը ամեն ինչ հնարավոր է։ Լավ, իսկ երրորդովը։ Ոյ։ Չկա։ Ես ինչ սահմանափակ էր։ Հա։ Չէ, մի րոպե։ Ես ավելի շատ նայում եմ նրա այն մարդկանց, ում հետ կարամ ինչ-որ բանից խոսամ։ Երևի այդպես եմ նայում ու մարդ չկա, հա։ Չէ, Զարայի հետ հետաքրքիր կլիներ։ Ոյ, thank you։ Так что Արա իրար հետ նկարվել ենք, ներդարձակ ամուսիններ ենք եղել։ Դե ինքա մենք ապրել ենք մերը։ Հիմա իմ հերթն Հնարավորություն տուր նոր։ Լավ, շատ հետաքրքիր էր քո երեք քրաշերը։ Շատ։ Ինձ համար պատիվ էր Մայլի Սայրուսի ու Նազանի Հովանեսյանի կողքին լինել երրորդ քրաշը։ Երկուսին էլ ես շատ եմ սիրում։ Լուբոյ մեկը համաձայնվեք, ես օքեյ եմ։ Շատերը ուրախ կլինեն, որպեսզի նրանց համար պայքարեն տեսախցիկի առաջ։ Իսկ տեսնենք մեր մասնակիցը ուրախ կլինի։ Բարև Լուսինե Բաբայան ջան։ Բարև ձեզ։ Ինչպե՞ս եք։ Շատ լավ։ Ես եմ։ Շատ գեղեցիկ եք։ Շնորհակալ եմ։ Լուսինե ջան, դե պատմեք ձեր մասին, որտեղից եք, ոնց, ինչ ակնկալիքներ ունեք այս հաղորդումից առհասարակ։ Ես Լուսինեն եմ Երևանից, բլոգեր եմ։ Այս հաղորդումից ակնկալում եմ հետաքրքիր դեռևս հանդիպում։ Հետագան արդեն ընթացքում կերեմ։ Լուսինե ջան, իսկ առհասարակ ունեցել եք ինչ-որ հարաբերություններ, լուրջ հարաբերություններ, եթե գաղտնիք չի կպատմեք մի քիչ։ Ամուսնալուծված եմ, ունեմ 3 բալիկ։ 3 շատ հավես։ Ես շատ բանով ասեց ամուսնալուծված։ Էդ ուրեմն լավ է։ Ասա ամուսնալուծված է։ Այո։ Իսկ քանի տարեկան են երեխաները։ 6, 11 ու 14։ Դեռահասության փուլ եք Այո։ մտնում։ Բարդ փուլ ես Այսինքն եթե ասեի։ 10 տարեկան է, քանի տարի եք ամուսնացած եղել։ 15 15 տարի, իսկ քանի տարի եք ամուսնալուծված։ մի քանի ամիս, մոտ կես Չգիտեմ տարի։ ինչ է հաշվելու իրական։ Ինչու՞ շատ խորացած խմերի Գույն մեջ։ եք սիրում։ Հետաքրքիր է։ Իհարկե շատ հետաքրքիր է, բայց չենք հարցնի ինչի պատճառով եք Հա, բաժանում։ չէ, դա Բայց ես չեմ խափի, կասեմ ինձ հետաքրքիր։ Հա, ես անտակտություն ունեմ, ինձ հետաքրքիր է, բայց չեմ հարցնի, դες չեմ հարցնում։ Լավ, քանի որ այդ թեման շատ ակտուալ է, զուտ կասեմ պատճառը աբյուզիվ հարաբերություններ, ավելին Ինչ փուլից եք հասկանում, որ աբյուզիվ էր կամ նորմալ էր, հետո դառնում է աբյուզիվ։ անընդհատ լինելով ճոճանակի վրա էմոցիոնալ, ուղղակի եկավ մի պահ, որ ես չէի գիտակցում, բայց օրգանիզմս գիտակցեց ու առողջության հաշվին ես դա հասկացա։ Հետաքրքիր է ոնց եք այդ որոշումը կայացնում, որովհետև շատերին շատ դժվար է լինում ու այդ պատճառները շատ տարբեր են։ Շատ բարդ եմ գնացել այդ որոշմանը, քանի որ բալիկներ ունեմ, այսինքն այստեղ մենակ իմ ֆակտորը չի, երրորդ անգամ բաժանվելուց հետո եմ վերջնական որոշման եկել, ընթացքում դեռևս էլի այն որ կարող է սխալեմ, կարող է ինձ թվում է, կարող է այդ տատանումները, այդ մտածմունքները եղել են։ Երրորդ անգամ, այսինքն երկու անգամ էլի բաժանվեք Նույն գնացե հետ մարդուց։ եկեք։ Հա, չէ, գնացե հետ եկեք։ Հա։ Օրինակ քո համար ո՞րն է ամենաառաջնային red flag-ը դեյթի ժամանակ, չեմ ասում խորը հարաբերությունները, որ գնաք դեյթի, նստած լեք հաց ուտեք, ինքը այդ ժեստը անի կամ այդ բանը ասի, քո համար red flag-ը ու դու գնում ես քո ճամփով ինքը իր։ Եկեք ոչ թե ժեստ ասեմ, այլ որ չստացվի մեր զրույցը։ Որ սս նստենք ու մի 10 րոպե ու նայենք իրար, չիմանանք ինչից խոսանք։ Այդ անհարմար լռությունը, չէ՞։ Հա, որովհետև ես անձամբ կարա լինի, բայց ես սենց կոմպլեքս չունեմ շփման մեջ, ու բայց կարողա մի քիչ դժվար լինի նաև անընդհատ ես խոսամ։ Ինքը ես կարամ սկսեմ, բայց ընթացքի եմ սպասելու։ Եթե տեսնեմ չկա ինչ-որ հետաքրքրություն, չնայած կարա նաև լինի լարվածությունից դա եմ հաշվի առնում։ Բայց եթե շատ հավանես կգնաս այդ զողողությանը, օրինակ երկրորդ շանս է տաս։ Դե բնականաբար հա։ Այն նախորդ հարաբերություններից հետո ինչ որ նոր բան սկսելը բավականին դժվարություններ ամեն դեպքում ենթադրում եմ, որ կարող է ունենալ։ Ոնց որոշումը կայացրիք, որ արդեն դե ժամանակն է առաջ շարժվելու, գնալու առաջ, կարծրատիպեր կոտրելու, որտեղ գիտենք ինչքան կարծրատիպեր կան այդ մասով, կարծրատիպեր կոտրելու, առաջ գնալու ու այսօր արդեն դուք էստեղ եք եւ ձեր օրինակը շատերին ոչ միայն ոգեշնչում է, այլև ես շատ հպարտ եւ ուրախ եմ։
ձեր Եկեք անկեղծ լինեմ, ասեմ, որ ես 7 ամիս է, որ փաստացի ամուսնալուծվել եմ, բայց 4 տարի ես այդ որոշմանն եմ եկել ինքնական, այսինքն ես այն դժվար փուլը, այդ պատնեշը վաղուց եմ դրել իմ առաջ, այսինքն եթե հաշվի առնենք զուտ հոգեբանորեն, ես ինձ համարում եմ այդ հարաբերություններից դուրս եկած 3-4 տարի հետո։ Կան դեռ հետքեր, որոնց վրա պետք է աշխատեմ, բայց նաև դրա համար ինձ թվում է պետք է ինչ-որ մեկը, որը ինձ կօգնի։ Շնորհակալություն Լուսինե ջան, շատ ինֆորմատիվ, մոտիվացնող եւ ոգեշնչող զրույց էր ըստիս, որը նաեւ կօգնի, որովհետեւ այս թեմայով շատ պետք է խոսել եւ ինչքան շատ խոսենք, ինչքան շատ բարձրաձայնենք, այնքան հրաշալի։ Դե դուք արդեն կարող եք գնալ պատրաստվել ձեր առաջին ժամադրությանը, իսկ մենք հարցախեղտ ենք անելու նրանց, որոնք եկել են ձեր համար պայքարելու։ Հենց հիմա 3 ավելորդները հարցախեղտ են անելու տեխնացուներից առաջինին։ Բարև ձեզ Էդգար ջան։ Բարև ձեզ։ Էդգար ջան, ինչ ակնկալիքներով եք եկել այս մեր date show-ին։ Իմ սեփական փորձից ելնելով մի քանի անհաջող դեպքերից հետո իմ մեջ ինտրիգա մտել, որ տեսնեմ Էլ ինչքան անհաջող փորձեր ու հա, ինչի՞ չէ, կյանքի կեսին գտնելու համար։ Իսկ ունեցել եք լուրջ հարաբերություններ։ Թե մենակ խնդացել եք։ Ինչ։ Ասում ավելի քան լուրջ։ Հա, ամուսնացած եք եղել։ Նշանված բաժանված եմ եղել, հետո ուրիշ աղջիկը հետ ամուսնացած բաժանված եմ եղել։ Ու արդեն Background ունեք շատ հետաքրքիր։ Իսկ քանի տարեկան եք։ 39։ 39-ը։ Հա։ Իդեալական է։ Ոնց որոշումը կայացրիք, որ գաք մասնակցեք dating show-ի։ Այս տարիքում արդեն այսքան փորձից հետո արդեն վախենում ես, չէ՞, սխալվելուց։ Ու սա ինչ որ շանս է, ինչ-որ մի նոր աղջիկա հետ ծանոթանալ, շփվելու, միգուցե իր մեջ գտնես այն, ինչ քեզ պակասել է։ Նույն ինձ ուրախանում եմ sense բաներից։ Ուրիշ աղջիկների մեջ ում հետ շփվել ես։ Ապրեք։ Իսկ ձեր նախկին հարաբերությունները, եթե գաղտնիք չի, ոնց է, ինչի պատճառով է ավարտվել։ Ես օրինակ չեմ կարող ասեմ, որ իմ նախկին նշանածը կամ նախկին կինը ինչ որ բանում սխալ են եղել, մեղավոր են եղել, կամ վատ են եղել, ես եմ լավ եղել, ինձ արժան չէ։ Անկամ հակառակը կա։ Իրանք շատ լավ աղջիկներ էին, շատ իդեալական։ Մանավանդ կինս, նախկին, շատ լավ մայրը, ուղղակի չենք հասկացել իրար։ Չեք հասկացել։ Շփման ժամանակ, երբ որ ընկերուհի ենք, ընդհանուր հետաքրքրություններ ունենք, բիզնեսի ոլորտում, օրինակ, Իսկ քանի տարի եք ամուսնացած եղել։ 3։ Ասեցիք լավ մայր ա եղել, այսինքն երեխա ունեք։ Հա։ Երեխա էլ ունեմ, շատ լավ մայր է։ Ուղղակի ընթացքում արդեն հասկացանք, որ շատ տարբեր ենք մենք, ահա որ Առանց կոնֆլիկտ եք բաժանվել։ նու միկրոկոնֆլիկտներ եղել են, հետո ընդհանուր հայտարարի ենք եկել, որ ավելի լավ է մեր երեխաները առանցին եւ իրանց մայրիկին սիրեն եւ հայրիկին ու կոնֆլիկտները չտեսնեն։ Երեխաները թե Երեխաները։ Քանի երեխա ունեք։ 2։ Հա։ Շատ լավ։ Իսկ դուք օքեյ կլինեք, որ օրինակ ձեր ընտրյալում դուք հավանել եք ամուսնացած լինի ու օրինակ ունենա 3 երեխա։ Ամուսնալուծված։ Ամուսնալուծված Օքեյ լինեք, որ ամուսնացած լինի։ Ամուսնալուծված լինի ունենա 3 երեխա օրինակ։ Հա, դա իմ համար պատճառ չի լինի, որ իր հետ չշփվեմ։ Կարող է ինքը այն աղջիկը լինի, ում մեջ ես գտնեմ ամեն ինչ ինձ պետք է։ Միգուցե ես դեռ չգիտեմ ինձ ինչա պետք, բայց շփվելու ընթացքում արդեն հասկանամ, որ հա, այս ինձ պետք էր, հա, այս սրա բաց կարիք ունեի։ Պատրաստ եք, այսինքն իր երեխաներին ընդունեք, ապրեք իրանց հետ։ Այո։ Տարբեր տասնամյակներում մենք մարդկանց մեջ տարբեր արժեքներ ենք գնահատում, 10-ականներում ուրիշ, 20-ականներում, 30-ականներում։ Այ հետաքրքիր է հիմա ինչ եք գնահատում կնոջ մեջ, կարևոր հատկանիշ, որը օրինակ 20-ում կամ 10-քանիսում այդքան էլ կարևոր հատկանիշ չէր։ Կամ գուցե չի փոխվել ոչ մի բան, նորմալ է։ Իմ համար իմ կողակիցը պետք չլինի, որ ուղակի, չգիտեմ, փող թափող, ինչ որ մի հատ աղջիկ, Ինչ կապող։ փող թափող սուսուփուս աղջիկ, չէ։ Իմ համար շատ կարևոր է, որ ինքն էլ արդեն ինչ որ կոպիտ ասած տեսած լինի, ինչ որ փորձ ունենա, որտեվ ես արդեն այն տարիքում չեմ, որ շատ երիտասարդ աղջիկա հետ ծանոթանամ, իմ փորձ իրան տամ,
հասկացնեմ, բացատրեմ որպես հայր ոնց պետք է լինես, չէ, ինքը արդեն պետք է հավանում ձեզ։ Ագերց։ Եթե չստացեն Նինան ազատ ամեն դեպքում։ Չէ, ես այդքան հասուն չեմ իր համար։ Նու, ուզում ասեմ, ես այդքան խելքով հասուն չեմ էլի։ Էդգար ջան, իսկ ես այդ հարցը բոլորին եմ տալի, ուղղակի sense շատ լուրջ էր, դրա համար sense լուրջ հարց ձևով կտամ։ Երեք ձեր սիրելի celebrity crush-երը։ Տեսքով, որ այդ աղջիկներին հավալում եք հայտնիներից, էլի շոու բիզնեսից։ Մամատքից ոչ մեկ չի գալիս անկեղծ։ Ժաննա Ֆրիսկե, օրինակ, չէ։ Հա, ինչի՞ չէ։ Բայց հա։ Մոնիկա Բելուչի։ Շատ ինքը բան։ շատ sense խոշոր կինո չէ։ Ես էլ օրինակ իրան այդքան ես միշտ չեմ հավանում։ Մոնիկա Բելուչի ինչ է։ Օրինակ միշտ ինձ, չգիտեմ ինչի, Հասմիկ Կարապետյանն ա դուր եկել։ Բայց Գեղեցկուհի։ Չգիտեմ ինչի, շատ է Չէ, լավ։ օրինակ այն ժամանակ մենակ ինքը չէր, չէ՞, աստղ էլի Համ էներգետիկայով, չէ՞։ Լիլիթ Կարապետյան, օրինակ։ Բունտար։ Հա, իր տեսակով երևի, ու իր երաժշտությունով երևի իմ համար դուր է եկել ինձ էլի։ Շատ հետաքրքիր զրույց ունեցանք Էդգարի հետ, ես ինձ շատ հիացա, ինձ թվում է իմ գոլեգաներն էլ։ Հուսանք դուք էլ ձեզ հետո կդրսևորեք նույն ձևի ինչպես այստեղ։ Ձեզ մենք ուղղորդենք եւ սպասենք մյուս հերոսին մեր։ Նա չի վախեցել համարձակ գտնվելուց եւ պայքարելու սիրո համար տեսախցիկի առաջ։ Տեսնենք մեր երկրորդ մասնակիցը ով է։ Մեր երկրորդ տեխնացուն արդեն այստեղ է եւ պատրաստ է Ալբերտ Վարդիկյանը, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ոնց եք։ Շատ լավ։ Լարված չեք։ Հա, ուզում եի։ Մի թեթև կա լարվածություն։ Տրամադրությունը առհասարակ, բացի լարվածությունը։ Լարված, նստել եք ինձ։ Շատ բարձր տրամադրություն է, շատ հաճելի է լինել ձեր տաղավարում, շփվել ձեր հետ։ Մերսի։ Փոխադարձ ինձ թվում է։ Ես թվում է։ Դե զրույցը կասկանանք։ Մի քիչ պետք չէր ձեր հետ շփվել։ Ալբերտ ջան, ինչ ակնկալիքներով եք եկել մեր այս հետաքրքիր տաղավար։ Եկել եմ ակնկալիքներով, նախ առաջին հերթին, որ վերջապես տնեցիք համոզվեմ, որ լուրջ եմ վերաբերվում արդեն երկրորդ կեսին գտնելու ամուսնության հարցով։ Բա ես տնեցիք, Ալբերտ ջան, մի հատ ես բան ասեմ, լրիվ լուրջ, ես որպես հաղորդավարուհի կարող եմ ինձ տա։ Եթե տնեցիքի համար եք եկել, ձեզ արխային բաց ենք թողում, որովհետև չէ, ես վատ բանով չեմ ասում, որովհետև դուք ձեր ազատությունը ամենակարևորն է։ Եթե դրա համար եք եկել, հանկարծ հենց վար շփրտեք միկրոֆոնը, կճղայնանա մեր օպերան։ Հրոն, բայց կարակ շփրտեք եւ գնաք։ Չէ, ես էլ եմ հետաքրքրված, ուզեմ ծանոթանալ մեկի հետ, ում հետ շատ հետաքրքիր կլինի։ Շփումը ամուսնացած չեք եղել։ Չէ։ Իսկ այսպես ասած փորի թիթեռնիկներ, սիրահարվածություն երբեք վերջին անգամ զգացել դա։ Վերջին անգամ երևի 2 տարի առաջ այդ ուժեղ թիթեռնիկներից թուլերը Շի նման թուլ եղել են տենց։ Բայց 2 տարի առաջ այդ հարաբերությունները մնացին, ինչ եղավ։ Չստացվեց։ Իսկ սկզբնական շրջանում չստացվեց, թե արդեն լուրջ հարաբերություններ ունեցաք հետո։ Սկզբնական շրջանում չստացվեց։ Ինքը հայտնի երգչուհի է, Շակիրան։ Ինչն էր պատճառը, եթե գաղտնիք չի, եթե ուզում եք։ Պատճառը ինքը արդեն գտնվում էր հարաբերությունների մեջ։ Դե լուրջ պատճառը, հա։ Դուք չգիտեք։ Խնդիրը։ Ես չգիտեի, շփվում էինք ընկերական, հետո հենց արդեն սկսեցի բարձրաձայնել իմ զգացմունքների մասին։ Ինքն է հանեց մատանին, ասես։ Լուրջ։ Չէ, մատանի չկար, բայց իրանց մոտ լուրջ էր ոնց, հասկացա։ Ինչ որ աշխատանքային միջավայրում, սոցցանցերով ոնց է եղել ծանոթությունը, որ չեք իմացել, որ ինքը հարաբերություններ ունի։ Սոցցանցերով ենք ծանոթացել։ Ես շփվում եմ իր մոր հետ։ Դու որպես գոլեգաներ։ Հա։ Շատ սերիալ Այդ ընտանիքից մեկին ուզում էի, Մայրիկի հետո։ Հետո տենց տեսա նկարներով, հավանեցի, ծանոթացա, շփվեցի, ոնց հասկացա։ Աղջիկա հետ էլ ծանոթացա, հա։ Իսկ հազար ներողություն էլի Ալբերտ ջան կներեք, ես որպես մարդով որ սաղ Instagram-ը փորփրում եմ, իջև իր հետաքրքրող մարդը։ Նյուժելի չեք փորփրել իր էջը, չեք տեսել։ Ինքը փակ աղջիկ էր, շատ անձնական, կյանքի այդ ցուցադրական առումով, դրա համար ոչ մի այտենց նշան չկար, որ նայելուց ես փորփրել եմ, բայց չեմ գտել ոչ մի։
Ինքը ինձ թվում է ընտրում էր։ Ես էլ մտածեցի, մտքից ծայրով անցավ դա, բայց ինքը ընտրում էր չի ուզում եկուսի թե ցած հավասար հանգած ձեր մեջ խնդիրը չտենակ, ընտրություն կատարողը միշտ սխալ է։ հատկապես եթե ձեզ չի ընտրել։ Ասեք, ինչ տիպաժի աղջիկներ ա ձեր դուրը գալի հայկական օրինակ կամ շոու բիզնեսյան սելեբրիտիներից, որ հասկան։ Օրինակ Մոնիկա Բելուչին։ Իսկ ինչ եք աշխատում։ Ես մասնագիտությամբ մարքետոլոգ եմ։ Ներկայապային աշխատում եմ հյուրանոցում որպես մենեջեր։ Ալբերտ, իսկ կասեք ձեր համար որն է ասենց շատ red flag ժամադրության ժամանակ, երբ որ հասկանում եք, որ ձերը չի այդ մարդը, ինչ պետք է աղջիկը անի, որ ձերը դուրը չկա ու միանգամից կխզեք կապերը։ Օրինակ ժամադրության ընթացքում, եթե ծխախոտ կպցնի սկսի ծխել, Դուք չեք ծխում։ Ես չեմ ծխում։ Ես առողջ ապրելակերպի կողմնակից եմ։ Դե առհասարակ ծխելը վնասակար է։ Իսկ օրինակ դուք հենց ինչ եք անում առողջ ապրելակերպից, որ դրա կողմնակից եք։ Սպորտով եմ զբաղվում, սննդակարգից եմ հետևում, հատուկ վարժություններ, լող, շնչառական վարժություններ։ Հա, չէ, ես էդի չեմ անում օրինակ։ Դրանցից ոչ մեկը։ Առողջ ապրելակերպը էդի ուտելը չի ճիշտ։ Էդի պրոստը ուտելը չի, որ լավ ուտել։ Պրոստը ուտում է։ Առողջ ուտել։ Բայց ժամադրության ժամանակ, եթե աղջիկը առաջարկի, որ ես եմ հաշիվը փակում, ինչ կանեք, ինքն է հրավիրել ժամադրություն, ասում եմ դե ես եմ հրավիրել, ես հաշիվը կփակեմ։ Ոնց եք վերաբերում այդ երևույթին։ Գիտեք, իմ մոտ եղել է այտենց փորձ, որ ոչ թե ինքն է ուզեցել փակի, այլ կիսովի էլի ոնց որ ես հիմնականում այդ դեպքերը արդեն ոնց որ ավելի շատ մատնանշեն հենց ընկերական հարաբերությունները, որ ինքը որպես ընկեր է, ասենք քեզ դիտարկում ու ասենք նորմալ է, բայց հիմնականում իմ հանդիպած աղջիկները կողմ են որ տղան հաշիվը փակի, դրա համար մի քիչ անսովոր իրավիճակ է։ Չէ, ձեր տեսակետը, թե աղջիկները ինչ են մտածում, այս պահին թողնենք։ Ձեր տեսակետը ո՞նց կարձագանք եք դրան։ Եթե ինքը ինձնից առաջ ընկնի փակի հաշիվը, ես դրան դեմ չեմ լինի։ Բայց ոչ է կողմ եք տենց։ Դե հա, կողմ չեմ, ամեն դեպքում ուրախ կլինեմ։ Վերջապես հաստատ։ Բայց փող կուզեք։ Փող։ Չէ։ Շատ հետաքրքիր երկրորդ մասնակից մենք տեսանք, շատ հետաքրքիր էր առհասարակ, հիմա կտեսնենք ժամադրությունը ոնց կանցնի, իմ համար սիրելի հատվածը է։ Շատ հետաքրքիր հատվածը կտեսնենք։ Շնորհակալություն Ալբերտ ջան։ Երբևէ եղել եք ինչ-որ մեկի ժամադրության երրորդը, իսկ չորրորդը, գուցե հինգերորդը։ Բարև ձեզ, իմ անունը Էդգար է։ Բարև։ Ուրախ եմ ձեզ տեսնել։ Նմանապես ես Լուսնեն եմ։ Շատ հաճելի է։ Օրինակ ես ակնկալիքով եմ եկել այս հաղորդմանը, անկեղծ իմ կյանքի կեսին գտնել, կամ ուղղակի նոր ծանոթություն ունենալու համար շփվելու, հետո արդեն կերևա օրինակ ինձ հետաքրքիր է դուք ինչ ակնկալիքով եք եկել, ուղղակի որպես ժամանակ անցկացնեք ստեղ, թե եթե ձեր դիմացինը ձեզ դուր գա, փորձեք իր հետ շարունակեք շփումը։ Օրինակ հետաքրքիր է։ Դե միանշանակ ժամանակ անցկացնելու համար չենք հասնի այստեղ։ Իմ նպատակն էլ է դա, բայց մինչ այդ պետքա ճանաչենք իրար։ Ինչ որ որոշման գալուց հետո էլի։ Այսինքն ինչ որ չափով դառնում է, որ մենք հիմա ժամանց ենք անցկացնում, հետագայում արդեն ընթացքը ցույց կտա։ Հասկանալի է։ Կարամ դուով դիմեմ, որ ավելի ազատ լինի մեր շփումը։ Իհարկե, իսկ ես արդեն դու եի անցե։ Լուսինե ջան, օրինակ ինձ հետաքրքրում է դու ազատ ժամանակ ինչով ես զբաղվում, ինչ նախասիրություններ ունես։ Անկեղծ որ ասեմ, ազատ ժամանակ շատ քիչ եմ ունենում, բայց ես եմ այդ սահմանափակում իմ առաջնում, որտեվ աշխատանքին եմ ավելի շատ նվիրված, բայց շատ եմ սիրում արշավների գնալ, շատ եմ սիրում կարդալ, դե կարդալը կա ու ահա որ շատ սիրում եմ ճանապարհորդել, բայց դեռևս չի ստացվում։ Այդ նախասիրությունն ունես, ուղղակի ժամանակ չունես, դա արկիր է, որովհետև ես էլ եմ սիրում ակտիվ կյանք, օրինակ, երբ որ ազատ եմ լինում, կարող է Երևանի տարածքում, օրինակ, Շահումյանից մասի, որտեվ քայլեմ տես մի 4 ժամ, ինչ ժամանակ տրամադրեմ։ Շատ լավ է, ուրախ եմ, որտեվ զույգեր կան, ովքեր այդ առումով իրար չեն հասկանում ընդհանրապես, մեկը մյուսի խոպին պրինցիպիալնի չի ընդունում։ Ու կարդալ ես էլ եմ շատ սիրում, հիմնական էզոթերիկ գրականություն, հետաքրքիր է էլի։ Անկեղծ ասած առաջի անգամ լսեցի,
Այդ գրականության մասին։ Չէ, հա, այդ մեզոթերիկ գրականության մասին։ Ոսկե գերբնական ինչ-որ բաների։ Աստղագուշակներ, Չէ, լավ, ավետարական թեմաներով ավելի շատ հոգեբանական Այ թեմաներ։ հոգեբանական թեմաներով ես էլ եմ սում, ուղղակի տերմիններ Հա, անում։ հա։ Օրինակ Էդգարը շատ դրական արտահայտվում իր նախկինների մասին։ Դա շատ կարևոր է։ Շատ կարևոր։ Լավ է։ Միանշանակ։ Իսկ եթե անդադարը տենց լինի, օրինակ նստած եք իրար այդ կինո եկնամ, մեկը օրինակ էսի կինս էլ էր սիրում, միջալոց ինքը շատ լավ նկարում Չէ, է։ ոչ թե նախկինին անընդհատ հիշատակելը, այլ որ բաժանումից հետո նախկինի մասին ագրեսիվ չի խոսում։ Էդի հետոյի համար շատ կարևոր է իմ համար։ Օրինակ այն թեման բացվեց, որ ես իմ նախկին կնոջ մասին լավ եմ վերաբերվում, լավ կարծիք ունեմ իր մասին։ Հիմա փորձում եմ ճիշտ նույնություն կատարեմ, արդեն ես ոչ թե ինքը վատներ, ես լավը, չէ, իմ դիմացի աղջկա մեջ ես արդեն փորձում եմ գտնեմ այն ինչ չեմ տեսել իմ նախին կնոջ մեջ։ Իմ համար ինքը առանձին լավն էր, ես առանձին վատը չէի, կակ մինիմում։ Բայց գոնե արդեն այս տարիքում ինչ-որ փորձից հետո փորձում ես, չէ, վախենում ես չսխալվել իմ կարծիքով։ Երեխեք ձեզ ուզեմ ասեմ, որ երկուսդ էլ քանի որ դուք չեք խոսում այդ թեմայով, ես ասեմ։ Հա, դուք երկուսով ամուսնալուծված եք, Լուսինեն ունի 3 երեխա, դու ունես, ինքը ունի 2 երեխա։ Էդգարը հա 2 երեխա ունի, ընդհանուր 5 երեխա։ 5 երեխա, մեծ ընտանիք։ Ընդհանուր 7 հոգի, դուք այդ հաշիվը պատկերացնում եք, որ պիտի փակեք կահվեում։ Իսկ դու Էդգարը մեծ մեքենա պետք է առնի։ Ուրուս։ Ճիշտ է, Ուրուս։ Կամազ, գազել։ Երկրորդ ժամադրություն կլինի, այսինքն ինչ եք կարծում, եթե փորձենք պատկերացնել այստեղից դուրս երկրորդ ժամադրություն կունենաք թե ոչ։ Ինչ տպավորություն է։ Կարծում եմ, հա, մի քանի հարց էլ որ իրար տանք հասկանանք, կարանք իրար հետ շփվենք ապագայում, թե չէ։ Իսկ Լուսինը ինչը լսեցինք։ Իմ համար շատ կարևոր է դիմացինի մեջ, որ ինքն իրան էլ հետաքրքրի հոգեբանության թեման, որտեղ այդ առումով մեր խոսակցությունը անսպառ կլինի, ու նաև որ մի գծի վրա կլինենք, դրա համար թեկուզ եթե մեր մեջ հետագայում ինչ-որ հարաբերություն չստեղծվի, այդ թեման քննարկելու համար ես միանշանակ ուզեմ շարունակական հարաբերություն, հանդիպում։ Շատ ուրախ եմ։ Ինչ խոսում եք ժողոս։ Ո՞ցարիկ բաներ, որ մենք կոմենտներ չարեցինք շատ։ Ես sense հարաբերություն Հովես հետևում էինք, հովես հնարավորություններ ինչ որ մեկի ժամադրությանը հետևելու։ Մենք ֆռում ենք, տեսեք ինչ եկան։ Ես շատ հիացած եմ այս ժամադրությունից, անկեղծ եմ ասում, երևի այս մեր հաղորդումների մեջ sense շատ բացառիկ հաղորդում էր այս մեկը։ Հիմա սպասենք Ալբերտի գալուն, մեր մյուս մասնակցի։ Տենակ ինչ ենք ասում, տեսնենք Ալբերտի հետ, բայց այս կապը շատ ուժեղ էր, չգիտեմ, ժողս։ Եվ մենք հասնենք երկրորդ ժամադրությանը, տեսնենք ինչ կստացվի։ Շնորհակալ եմ։ Փողը եւ մենք երբեք ավելորդ չենք դեյթերի ժամանակ։ Սպասում ենք դեյթի։ Իմ սերը քեզ, թևեր թող տա, իմ սերը քեզ, աղոտ դառնա, քո լույսերի, թող այն շնչի։ Բավականին ամաչացրեցիր։ Այո։ Ստացվեց քո մոտ։ Շատ հետաքրքիր դեյթ սկսեց ձեզ մոտ։ Այո, կարևորը հումորի զգացում կար երկ կողմանի այս իրավիճակին հումորով նայելու համար։ Ապրեք, ձեզ green flag Այո։ երկուսից։ Շնորհակալություն։ Ճիշտ ասած առաջի անգամ եմ նման ֆորմատում, նման обстановкում ծանոթանում։ Շատ հետաքրքիր է, Ես Լուսինեն եմ, շատ հաճելի է ծանոթության համար։ նմանապես։ Ինչպես է տրամադրությունը։ Շատ լավ։ Ես կանչ։ Ինչ հետաքրքրություններ ունեք։ Ինչով եք սիրում զբաղվել։ Ինչ ունեմ տարբեր հոբիներ, սիրում եմ մշակույթը, սիրում եմ նկարել, ֆիլմեր եմ շատ սիրում, երաժշտություն եմ սիրում։ Իսկ դուք։ Ես արշավներ զբոսնել, ճանապարհորդել, Հաճախ եք չեմ ճանապարհորդում, քիչ եմ ճանապարհորդել, բայց առաջիկայում պլանավորում եմ։ Շատ սիրում եմ պարել։ Շատ հաճելի էր պարով սկսելը։ նմանապես։ Պարին համար լիցքաթափման եմ, որ լավագույն ու կարելի ասած միակ միջոցն է։ Հոգու եւ մարմնի կապը ստեղծելու Այո։ լավ միջոց է։ Ես էլ եմ սիրում պարել, սիրում եմ նույնպես ճանապարհորդել, հուսով եմ դեռ շատ չեմ ճանապարհորդել, հուսով եմ
նույնպես ապագայում շատ կճանապարհորդեմ։ Ես կարմիր դրոշ ցույց կտամ։ Ջուր կա շատ։ Նայ, եկել է ժամադրության, դու չգիտեի ինչ-որ մի գանի թեմա, որ դրանով արդեն ինչ-որ զրույցը սկսի։ Հիմա դու ուղղակի կրկնեցիր իր ասածը։ Ինքը կգնար։ Տաքսիա կանչել արդեն։ Չէ, ուղղակի ժամադրության ժամանակ բոլորն են լարվում են, առավել եւս եթերում ժամադրության ժամանակ։ Մենք չկանք, Չենք երևում։ Հետաքրքրություններից խոսեցինք, մասնագիտությունից խոսեցինք, բայց իմ համար մի հատ շատ կարևոր հարց կա։ Ես ամուսնալուծված եմ, ունեմ 3 բալիկ, ուզում եմ իմանալ ձեր տեսակետը այդ հարցի շուրջ, որովհետեւ կողմնորոշում շարունակության հարցում։ Ես նորմալ եմ վերաբերվում դրան։ Ամուսնալուծվելը մեզ ոչ մի դժբախտ բան չկա, դա նորմալ բնական գործընթաց է, որովհետեւ սխալներ չի գործում միայն նա, որ ընդհանրապես չի գործում, ոչինչ չի ձեռնարկում, եթե նորմալ է, որ մարդիկ հանդիպում են, հետո ժամանակի ընթացքում տարաձայնություններ, տարբեր 3 երեխայի հետ կապված, ես մենակ կարամ իմ հարգանքներս ձեզ ասեմ, որ դա շատ բարդ գործ է, իրոք դուք շատ ուժեղ կին եք, ինձ թվում է, որ ձեր կողքին պետքա լինի ավելի ուժեղ տղամարդ։ զգում եի ես։ Զգում եի։ Ինչը, չհասկացա, դուք ավելի ուժեղ տղամարդ, շարունակությունը։ Ես ինձ ճիշտ ասած այդ կարգի ուժեղ շատ չեմ համարում, ինձ թվում է ուժը կուտակվում է փորձի արդյունքում, միգուցե իմ կյանքի փորձը շատ մեծ չի, Կանաչ ֆլագ, անկեղծության համար։ Անկեղծության համար կանաչ ֆլագ, կարմիր ֆլագ թերագնահատելու համար ինքդ քեզ։ Ոչ թե ուժեղ չես, այլ դու հիմա պապա չես ուզում լինես վայ։ Հա, նորմալ է։ Ինքն իր երեխեքը դու ինչ գործում ես։ Հա, Ալբերտ ջան, բայց ձեզ մի թերագնահատեք, դուք ուժեղ տղամարդ եք, ձեր Բայց կողմից Նրբանկատ մոտեցումը, Հա, ես հասկացա, դուք հա Ավելի նրբանկատ մոտեցում։ Անկեղծության համար կանաչ։ Բայց կողմից ես համոզում հրաժարվում է երեխեքից, դու ես համոզում։ Սա կատակում է ռափիկը։ Դե բարձա կատակ։ Չէ, երեխաները իրոք կարան կյանքի իմաստ հանդիսանան, ասում մարդու Ես համար։ գիտակցում եմ այդ բոլոր դժվարությունները։ Դրա համար իմանալով ձեր ստատուսը, ձեր կարգավիճակը, ես այդ հարցի սկզբանե տվեցի, որովհետև մենք կարող օրինակ շփվեինք, ինչ որ կապվածություն մեր մեջ առաջանար ու այդ շատ մեծ խոչընդոտ լիներ ու շատ դժվար լիներ հետո։ Դրա համար ի սկզբանե ոնց որ ես ճիշտ եմ գտնում դրա մասին մոտեցում եմ բնականաբար։ Բայց կներես, էլի խորհրդի կարգի է, ճիշտ է դու ինձ այս մեծ ես, բայց դու տարիք էլ չես հարցրել երեխեքի, օրինակ 11 տարեկան է, չէ՞ մեծը, 14, հասում դու ոչ մի չես անելու, ոչ տակն ես փոխելու, ինչի չես ուզում օրինակ, ի՞նչ է լինելու։ Դե, այսինքն ինչ է։ Մարդը չի ուզում կյանքի ես փուլում պապա լինի, դու ո՞նց Չի ասեցի։ լինելու, իսկ ով ասեց որ ինքը պապայա լինելու, ինքը ունենալու է գեղեցիկ կին ու վեր, ով ունի երեխաներ, բայց հասուն երեխաներ է։ Համաձայն եմ քո հետ ես այդ տեսակետը, ես իր կողմից եմ ներկայացնում։ Ինքն էլ բլոգեր ամենից մինչև 18 տարեկան դառնալը դու պատասխանատվություն ես կրում երեխաների համար։ Հայրություն ճանաչի, թող մնա պատասխանատվությունը։ Հա, բայց 14 տարեկան է, հիմա գալիս է, ասենք թե թեմայի մեջ հանգեք կամ խորհրդ Բայց կարող տատի հետ են ապրում։ Իա, Լուսինը տենց աղջի կա։ Բայց դա վատ չի, ինքը ասեց որ շատ աշխատում է, նույնիսկ չի հասցնում ճամփորդել։ Բայց Լուսինեն ասաց իմ երեխեքը իմ հետ։ Հա։ Չէ, Լուսինը։ Գործի տեղ է տանում ընտրության հարց է, ու մենք պետք է հարգենք այս մարդու ընտրությունը։ Հա, չէ, ես չեմ համոզում որ նկատի ունեմ, բայց կարող մեծ են երեխեքը ու պետք չի ոչ խնամ, ոչ պատասխանատվություն։ Ես մի հատ ձեզ անկեղծ բան ասեմ, եթե ես տենայի այն էներգիան, այն magician-ը, որը ձեր մեջ կլիներ, ես հələ կդնեի, որ Ալբերտը համակերպեր, որ դու 3 երեխա ունես։ Բայց քանի որ այդ բանը չկա, կայծը, իսկ ի՞նչն է կարևոր, ոնց որ ասում են Արտևալտերը, կայծը։ Այդ իսկ պատճառով Խոսքով հաշիվը բերեք էս եղավ, իրան գնում են։ Չէ, անկեղծ ասած շատ հետաքրքիր է ձեր շփվել, շատ ընդհանուր հետաքրքրություններ ունենք, ես մեծ հաշվով կապը կպահեմ ընկերական։ միանշանակ պարտադիր չի։ այդ տարիքում ընկերներ ձեռք բերելը հետաքրքիր է։ Ինձ թվում է յուրաքանչյուր տարիքում էլ հետաքրքիր է ընկերներ ձեռք բերել, ասենք քո շրջապատը ընդլայնել, նոր ծանոթություններ, նոր Բայց Լուսինը
Ինչ, ալետակի մարդ է, ինչ ընկեր։ Ինքեզ ինչ ընկեր։ Լսե Լուսինեին հիմա անհրաժեշտ է մի քիչ ավելի sense ազատ վիճակներ, բան կարելի է ընկերություն անել, ինչու ոչ։ Հետաքրքիր փորձառություն կլինի կարծում եմ, նաև ընդհանուր պարզեցինք, որ որոշակի ընդհանուր հետաքրքրություններ կան։ Իրականում այստեղ red flag-ը մենք 3 ենք ինձ թվում է երկու ժամադրությունների ժամանակ։ Խնդիրը մեր մեջ է, դուք կապ չունեք։ Ես կներեք, կարծում եմ, որ այդքան էլ իրար սազական չեք, բայց դե Լուրջ մտածում ես Բայց եկեք քննարկենք, կհարցնենք, արդեն կիմանանք։ Եթե դուք ունեք ձեր առաջարկները եւ ուզում եք դառնալ մասնակից, գրեք մեր էջին կամ մեր YouTube-յան ալիքում գրեք մեկնաբանություններ։ Ես ունեմ առաջարկ, քանի որ տեսա թե այնտեղ ինչ ինտրիգաներ ա լինում, ես ուզում եմ պարտադիր որպես մասնակից լինեմ։ Այսինքն հիմա գնաց ժամադրության, Ռավ։ Երկու, այո, գեղեցկուի ուզում եմ ընտրեմ։ Մենք որ Նու եթե իհարկե իրանք համաձայն լինեն քեզ տեսնելու ընդհանրապես։ Okay, մենք որպես ստեղի գլխավորներ որոշում կկայացնենք եւ քեզ տեղյակ կպայեք։ Իհարկե դու կգաս որպես մասնակից Ռաֆ ջան։ Կոմենտներում գրեք, կուզեք թե չէ։ Հա, գրեք կոմենտներում Ռաֆիկին կուզեք թե չէ։ Ոչ թե մասնակից, այլ որ ինձ զուտ ինձ կուզեք թե չէ։ Իսկ մենք տեսնենք թե Լուսինեն ինչ որոշում է կայացրել, որտեվ անհոգեր ենք։ Դե երկու ժամադրություններից էլ արդեն վերադարձանք, առաջին երկու ժամադրություններից հիմա հասկանանք Լուսինեի դիրքորոշումը, որովհետև չենք մոռանում, որ նա կարող է որևէ մեկին էլ չընտրել։ Բայց այնպես է մեկը արդեն իրան չընտրեց Լուսինեին։ Դե հա։ Այդ գիտես, որ գնում է պետք իրան երբեք կանգնացնես։ Դե Լուսինե ջան խոսե։ Իմ համար շատ կարևոր է, որ իմ ապագա կողակիցը, եթե եւս լինի ամուսնալուծված ունենա երեխա, ասեմ ինչի, որովհետեւ ես չեմ պլանավորում այլևս երեխաներ ու չի ուզի լինել էգոիստ։ Երկրորդ տարբերակը միանշանակ կբացառեմ, քանի որ այդ առումներով իմ պլանավորածով չի ու ես ինձ թվում է, որ շատ խոչընդոտներ ընթացքային կլինեն, որ Ելեմ որ կոպիտ ասած ոչ մի լավ բան տակը չի մնա։ Առաջի տարբերակին կընտրեմ ինչի համար, որովհետև ունենք հետաքրքրություններ ընդհանուր ու եթե նույնիսկ ինչ որ բան չստացվի, մենք շատ լավ ընկերներ կարանք լինենք ու շատ հետաքրքիր քննարկումներ ունենանք, որը իմ կյանքի այս փուլում ինձ շատ պետք է ու շատ կարևոր է։ Շատ շնորհակալություն։ Հուսանք մեր հետ կկիսվեք հետագայում։ Մենք իհարկե չենք լինի մյուս ժամադրություններին, բայց հուսանք կլինի ժամադրություն եւ դուք ես մեկնաբանության դաշտում կգրեմ շարունակ։ Այո։ Հա, մենք կսպասենք։ Այսօրվա մեր dating show-ն այսքանն էր։ Հիշեցնեմ, որ դուք եւս կարող եք ցանկության դեպքում մասնակցել, որովհետեւ նոր ալիքը ստեղծել է Telegram-յան ալիք, որտեղ էլ կարող եք հայտը ներկայացնել, իսկ դրա հղումը կարող եք գտնել այս հաղորդման նկարագրության բաժնում YouTube-յան։ Դե այսօր այսքանը, մինչ նոր առաջին ժամադրություններ։ Նախ ասեմ, որ շատ հետաքրքիր հաղորդում է, շատ հետաքրքիր ֆորմատ է, որովհետև իրականում կյանքում դժվար է հանդիպել ինչ որ աղջիկա, նստել, հենց անկեղծ հարցնել էլի իր մասին, ինքնելի մասին, այս ֆորմատը շատ հետաքրքիր է։ Բացահայտում ես դիմացինից, շանս է քեզ տենց տալիս ու ես շատ ուրախ եմ, որ Լուսինեն նույնպես մասնակցեց ու ընտրեց ինձ, որտեվ շատ ընդհանուր բաներ ունենք։ Շատ մեծ բավականություն ստացա մասնակցելով այս պրոյեկտին, շատ հաճելի էր շփվել Լուսինեի հետ, շատ հետաքրքիր, խելացի, գեղեցիկ անձնավորություններ։ Այդ ես իրան չէի համապատասխանում, ոչ թե ինքը ինձ, ասացի ինչ պատճառներով։ Հուսով եմ մեծ հաճույքով եւս մեկ անգամ կմասնակցեմ, կուզեի լինել հերոսի դերում։ Այսքանը։